Ոչ մեկ պատասխանատու չի, կոորդինացնող չկա, քաղաքացիներ են, այստեղ կանգնած են։ Ես կուզենայի մի քանի հոգու հետ, ով իրացրան ես որպես ղեկավար, կազմակերպիչ, համակար կողմի առանձնանային ոչ մեկ չկա, առաջարկություններ անեն, բայց մենք տակ ծնելու բան չունենք, ես չեմ ասում, վայ դուք հանկարծ չեք բոլորի մոտ զրուցենք, բոլորը լրություն կպահպանեն, համապատասխան կերպով լրություն կպահպանեն, բոլորս կլսենք ձեր առաջարկները, ըստ այդմ բոլորս կքննարկենք, բոլորս հարգելով իրար որոշման կգանք։ Ժորժ ջան, հա դիմա լսում ենք։ Լրություն էլի ժորժ։ Ինչն ա ձեզ։ Մեզ հետ հաճում է այդ տղեկին ինչի էք տարել ապօրինի, ինչի են մինչև հիմա այնտեղ, ինչի։ Ժորժ։ 6 հոգի որ դուք տարել եք, ինչ հիմա, ինչի հիմա վրա եւ ինչի մինչև էս բայ, մինչև ասած կանացենք իրաց չեք վերել։ Բրեվը ձեր ասած տղաներին ապօրինի ոստիկանություն չեն տալել, ապօրինի, լա, դա ձեր կարծիքն է, ձեր կարծիքն է։ Իրանց տալ են օրենքի շրջանակներում, օրենքի շրջանակներում մեր փոքր գցել են, քացով կպել են, տալ են ոստիկանները։ Այսքան մարդու ներկայությամբ։ Հիմա էլ իրանց շարունակեք։ Շարունակեք, լսում եք, դա ձեր տեսակետ։ Այո, ես բախտով։ Այս ձեր գործողությունը այն է, ինչը որ դուք անում եք այստեղ, շատ անօրինական է։ Անօրինական, ես էլ շատ անկեղծ օրենքի փորձեք, տեսեք բոլորը։ Սաղը նկարում են, էլի։ Բոլորը պատասխան կտան օրենքի առջև, եթե փորձում եք։ Ոստիկան, խնդրեմ, ոստիկանական շեղթան կանգնած է, այո, ծառայությունը իրականացնում է, արդեն դուք փորձում եք հրել, որևէ մեկը չի փորձում, ոստիկաններն են հրել, չեղքե եւ այլն, դուք չեք փորձում, այս բան չեք փորձում, դու ինեի ժամանակ, դու ասես, բայց ի՞նչ անեն, ժողովուրդը գիտեք ի՞նչ, չկա այդպես, պարոն Օսիյան, խոսքի սկզբում հիմա միրապը մեր խոսքի սկզբում ասացիք գործնական առաջարկ ունեք, առանձնանանք զրուցենք, խնդրում ենք ձեր առաջարկը մեզ այստեղ բոլորիս ասեք, տեսնենք կարող ենք արդյոք բաց թողնել, ի՞նչ ասում արդյոք, չեմ լսում, տեսնենք ի՞նչ ասում արդյոք, ազատվել, ազատելու եք ինձ, հատ փոխանցում, ազատելու, ի՞նչ ասում, որը հավապատասխան մարմինները զբաղվում են քրեական գործ կառուցված, քրեական գործի շրջանակներում նյութեր են նախապատրաստվել, երեք ինչպես գիտեք, կային մարդիկ, որ հրահրում էին այս ամենը, նաև այսօր էին հրահրում, ստեղծում էին հրմաշտոր, նաև ունեն ոստիկաններ, ովքեր Ցեցին երեք ընթարի հարվածներ են ստացել ակցիայի կազմակերպիչներ, ոչ թե կազմակերպիչ, այլ ակցիայի մասնակիցների, բազմաթիվ բողոքներ ունենք մեր քաղաքացիներին, ոնց ակցիայի մասնակիցների կողմից սահմանափակվել նրանց սահմանադրական իրավունքը, մենակ այդ 6-ն են եղել, թե ուրիշ հարվածողներ, օրենք հաղթողները նեղել, որ ասեցի, այդ ամենի չի ընթացքում կպարզի եւ ոստիկանությունը ձեզ կտեղեկացնի։ Լավ է, ձեր ասածը, ձեր ասածը առնվազն ես կներեք, ես ես լսեցի։ 3 հոգի, 4 հոգի օքե ցանկություն ունեմ։ Ոչ, այստեղ դուք խոսելու եք բոլորի հետ, ոչ, գա գնանք։ Բոլորով գնանք ձեր հրավիրած տեղը։ Ոչ, ինչու՞, ի՞նչ անենք։ Ձեզ ժողովուրդը սաղեկել են, հրավիրված են մենք արդեն։ Ի՞նչ անենք, Վարուսյան։ Իմաստ է, ասեք։ Եկեք բոլորին գնանք, որ այդ պետին չեմ կարոտե, ոչ էլ որ առանձին խոսալու բան ունեն։ Չէ, ես ասինք իրա այդ ոչ մի առանձին խոսալու բան չունեմ։ Դա ձեր ցանկությունն է։ Ես ասում եմ, մենք ստեղ կանգնելու ենք, մինչև տղեկին բաց թողնի։ Տղեկին ինչի հիմա վրա է հավաքվում եւ երբեք բաց կարելու։ Ես էլ առնվազն այստեղ ձերբակալված երկու հոգու վերաբերյալ իմ աչքի առաջ ձերբակալված չեմ ընդհատում։ Դուք կներեք մի ընդհատեք, գալիս եք հրմաշ։ Հիմա ես էլ ձեր խոսքը ընդհատեմ, պարոն Օսիփ։ Հրահրում եք ոստիկաների։ Հրահրող չի եղել, խմբով տեսել եմ, ասելները տեսակ, դիկները տեսակ, որ Արեք Գևորքյանը կոչ է անում, մեկը չկարի Գևորքյանի ձերքը բռնի, ասի հարգելի Արեք ջան, արի գետանցումով անցեք, հրահրում եք բոլորի կանցել, ինչի, այս գետանցումը նոր, երբ որ ոստիկանությունը համաչափ ուշ գիրառեց, հրավիրեց, խնդրեց ձեզ,
խնդրեց, հորդորեց, գետնանցումը ուզում էր ինքը փողոցով անցնի բռնել եք այն դեպքում, որ ինքը հետո գետնանցումով անցավ, ոչ դրա համար չի, հիմքը ասեք ինչի հիման վրա եք բռնել, ազատ արձակեք տղեկին, ես 90-ական տղե չէ, մարդկանց գլխով սարքեք, ուրեմն գիտեք այդ բառը լեղի չի, եւ այդ բառը լսելուց հիմա շատ խորթ է, այդ սարքել բառը անտես իհարկե հասկացողությունը եւ դրա տակը երկաթեքները ես չեմ ուրիշ բառն ոսի դա որ սպորտիկնա որ առավելիվս ներկայիս ոստիկանն այդ մաթոցի բասա բառն ոսի դա մեր ցանկությունը ես տեղակ եմ պահում մենք այստեղ ենք մնում քանի կարելի է ձեզ եւ եթե ապօրինի գործողություն տեսնեք խնդրեմ կարգի հրավիրեք եթե նույն կերպով եք դուք շարունակելու սա ճանապարհ է ճիշտ է հիմա մենք բոլորս կանգնացենք ճանապարհին ասինքն դուք ոչ այո ես կանգնացեմ ճանապարհին ես ասի ճանապարհին լավ ստիկանության բաժինը ճանապարհը որը գնում է դեպի վայր ահա զանգերով ցույց տա քրեական օրենսգրքում վարչական կամ ցանկացած այլ օրենսգրքում մի կետ որտեղ որ արգելվում է ես որպես իրավաբան եմ ձեզ հարցնում կամ մի կետ որտեղ արգելվում է ճանապարհի վրա քաղաքացիների կանգնելը դուք լավ իրավաբան չեք կներեք հարգելի դուք եք լավ ոստիկան չեք հիմա ես քաղաքական իրավախախտում եմ օրենսգիրքը բացեք 172.2 հոդվածը ուսումնասիրեք հիմա ես փողոցներ փողոցների հրապարակներ փորակներ ոչ ճիշտ օգտագործել կարողանալ Մուխտյան ու Զուգանի ճարմը հիմա հարց է տալիս արդիք եկել են գնում են լավ իրավաբան չէ պարոն Օսիպյան իրավաբան դուք շատ լավ ոստիկանության բաժինա ահա զանգերով գնումա դեպքի վայր մարդայինը հանցագործ օգտություն ապետ եթե մեր վերակարգերը չկարողանա այստեղից դուրս գան գնան դեպքի վայր եթե նման դեպք լինի համոզված եղեք որ ճանապարհ կբացեն ոստիկանություն դες կարգի կրան ես դες գուշակի տեսեք դուք ամեն ինչ փորձում եք կա ուզում եք մնաք աչ ու ձախ մայթերին Եզրին մենք մնալու ենք պարոն Օսիպյան ձեր հեքիաթները կներեք բայց արդեն լավ է մենք մնալու ենք կներեք բայց այս հեքիաթները շատ վաղուց գիտեք հիմա ես ձեզ հարց եմ տալու քաղաքացին եկելա ուզում է գնա հանցագործության մասին ցուցմունք տա Հագել եք ոստիկաններով։ Դուք քաղաքացին դիմի ոստիկանների մենք նրան։ Այս էսքան քաղաքացի։ Բացեք ճանապարհը ուրեմն։ Հաղորդում են գալիս մարդիկ հենցտեղ կանգնած։ Այս քաղաքացիների մտադրությունը։ Հերթով ուզում են գնալ գերավոր բան տան, հաղորդում տան։ Այս քաղաքացիները առայժմ։ Ձեր հանցագործության մասին ուզում են հաղորդում տան։ Ինչո՞ւ գնացի։ Տալիս ենք եկ փագե ճանապարհը։ Բացեք եթե բացեք այս պային ոչ այսինքն ոստիկանը այսքան մարդի դեմ մարդած ծեծ է ու դուք փագել եք այս պային ոչ դեմքերով կարա ցույց տա ցույց տվե այս էլ առաջի շարքի կանգնած երկրորդ կաշալեք վիդեոները կա այսքան մարդ ներկա է դուք նկարանաց ունենայի կա միշտ ես ես չեմ կա բայ ոստիկանը սենց այդ բայ ոստիկանը այսքան կամերա ֆիքս է եթե որը մի բան լիներ թե երեք թե միջև Երեկվանն է։ Եթե ինչ-որ մեկ ալիներ, սա հանցագործությունը ձեր կարգ չունի, հետո։ Երեկ ամբողջ հրատական կայքերով, չէ, այսինքն որ մի դեպքում եք պատժում։ Սարյանի նկարանումը տեսակ բան։ Նավասարյանի քիրա վիրավորանքի համար չէ։ Տրանսպորտի վարչության պետ Նավասարյանի նկարանումը պատասխան տվեցի։ Հնարավոր ոչ, շատ ծիծաղելի հումորային պատմություն եք գնանք ոստիկանապետի մոտ։ Առաջարկում են 4 հոգով գնանք ոստիկանապետի մոտ խոսեն, որը մեր համար ընդունելի չի։ Բայցնաուղ շարժում է, եթե ուզում եմ բոլորս էլ տական խոսել ձեր ասածով, պարոն։ Դամ են եթե ես սաղոքի։ Ոչ սուտ ասեց։ Ինվարկյան ընկեր։ Որդե։ Մացարին տեսան դրված գազը, դու թե Չովաչյանին զոհ։ Ո՞մ է դեպքում։ Դե հիմա այդքան ես մարջուն եմ, մարտիշտի միջով ես հարմարացած։ Հասկացա, հասկացա, հասկացա։ Ախեր Թումանյանը այսքան հեքիաթ չէր գրել։ Եթե արկա հաղթել ձեր ասածով արեք Գևորգյան։ Հիաստորադության բաստոնը։ Հիմա բաստոնը։ Բայց հիմա բաստոնը։ Բայց մի օրը շողանը։ Հասարակական կարճանալ։ Այդ պայը։ Բոլորները մեզ կարծով մի օրելի առունները կարա կասեք։ Ինչ օրը։ Ինչ օրը։